ստացվում է հետեւյալ ֆոնը, որ մեծ մասամբ դուք բարեկիրթ եք, բայց կա մեկը, որը որ իբր թե կառավարելի չէ, ինքը իրենից դուրս գալիս է եւ այստեղ ոչ բարեկիրթ արտահայտություններ է անում։ Այդ թեմայի շուրջ ես իմ գործընկերոջ հետ քննարկում եմ ունեցել, ասել եմ, որ ճիշտն ասած մի քիչ համաձայն եմ հետդ, որովհետև ես կողքից որ նայում եմ, չեմ ուզում հավատամ, որ մարդիկ անազնիվ են մեզ հետ։ Ինձ թվում է ինքը ոչ թե մարդագլխիկ է, այլ ինքը շարքային սադրիչ է, որը որ ձեր շարքերում ներդրված է եւ որը որ ձեր շարքերում ներդրված է առաջնահերթ ձեզ վնասելու համար։ Որովհետև անկեղծ ասում եմ, ես ուզում եմ հավատամ, որ դուք ազնիվ եք եղել այս պայմանավորվածության շրջանակներում։ Եվ դեռ հավատում եմ։ Բայց ի՞նչ ա տեղի ունենում, փաստը ո՞րն է, որ շարքային սադրիչը գալիս է ազգային ժողովի այս ամբիոնի մոտ, մինչ դա իհարկե մենք բոլորս տեսել ենք դերասանական տաղանդը, բայց ես կարող եմ ասել, որ բավականին անտաղանդ դերասան ունակություններով մի վերջում սրտաճմլիկ ելույթ ա ունենում եւ մեղադրանք ա հնչեցնում առ այն, որ մենք զոհերի հիշատակը սրիկայաբար շահարկում ենք, հաշվի չառնելով, որ տվյալ պահին ինքը սրիկայաբար շահարկում ա իրա բարեկամի զոհվելու փաստը։ Դա ես չեմ կարա դա բացի դրանից ուրիշ ձև անվանել, որովհետև այստեղ չեմ կարծում, որ կա մեկը, որի կամ բարեկամներից, կամ հարազատներից, կամ ընկերական շրջանակում չլինի մարդ, որը որ այդ թվում նաև իրա բարեկամներից կամ հարազատներից 44 օրյա ընթացքում ունենա զոհված մարդ։ Այդ թվում առաջի պատերազմին եւ գալ ստեղ եւ անտաղանդ դերասանական չտաղանդով նմանատիպ արտահայտություններ անել, չեմ կարծում, որ դա նպատակահարմար է եւ նպաստում է ազգային ժողովի արդյունավետ աշխատանքներին։ Բայց կա գործընթացի շարունակությունը։ Եվ այն մասին է այդ գործընթացի շարունակությունը, երբ որ ձեր ֆրակցիայի ղեկավարը, մասնավորապես դուք, պարոն Կարապետյան, մի քիչ զարմանում եմ այդ առումով, հետագա խոսակցության ընթացքում ընդունում եք, որ անպարկեշտ պահվածք է եղել ձեր թիմակցի կողմից, ասում եք մենք կքննարկենք, ես իհարկե ենթադրում եմ, որ դուք համ ստեղ եք քննարկել, համ Ուլնեցի փողոցում եք քննարկել, որովհետև ենթադրում եմ, որ Ուլնեցի փողոցում մի քիչ ուրիշ քննարկում եք ունեցել այլ ոճի, որովհետև ելնելով ստեղի քննարկումից եւ խոսակցությունից ես մի քիչ ուրիշ բան եմ ակնկալել։ Ես ակնկալում եմ, որ այնուամենայնիվ մեր մեջ այդ փոխըմբռնումը կա եւ մենք պետք է ընդունենք, որ ձեր թիմակիցը անպարկեշտ պահվածք է ցուցաբերել ազգային ժողովում։ Ես վստահ եմ, որ եթե մեր թիմակիցներից մեկը նմանատիպ պահվածք ցուցաբերել եւ դուք դրա դեմ, այսպես ասած, բողոքի ձայնը արտահայտեք, մենք կքննարկենք եւ հանգիստ կգայինք, կասենք, որ ժողովուրդ ջան, որ ժողովուրդ ջան, ընդունում ենք, օքեյ, ներողություն, շարունակում ենք աշխատել։ Ամեն դեպքում հասկանում եմ, որ որքանով է պայմանավորվածությունը կա, բայց ոնց որ նոր ենք էլի, հələ մի քիչ լավ իրար չենք ճանաչել։ Բան կարող ենք մեկ, երկու անգամ սկզբնական փուլում մի քիչ պրոցեսից դուրս գալ, մի քիչ էմոցիոնալ ֆոն կա բան, բայց ակնհայտ եմ զգում հիմա, որ ձեր թիմը իհարկե շատ կազմակերպված է, ես դրանում կասկած չունեմ։ Այդ թվում նաև շատ պատրաստված է, ես դրանում եմ կասկած չունեմ, որովհետև անզեն աչքով էլ է դա երևում եւ այդ թվում նաև ազգային ժողովի շենքից դուրս է երևում, բայց ինձ թվում է դուք այսօր սխալ տրամադրվածության եք եկել ազգային ժողով։ Ես այնուամենայնիվ հույս ունեմ, որ ձեր բանականությունը այդ տեսանկյունից կաշխատի եւ դուք բարձրաձայն կդատապարտեք ձեր մեջ, եւ ես էլի մնում եմ այդ կարծիքի, որ ինքը ոչ թե մարտագլխիկ է, այլ շարքային սադրիչ է, պրովոկատոր է բառից բուն իմաստով, որը այստեղ ներդրված է բացառապես մի բանի համար, ուժեղ Հայաստան խմբակցությանը վնաս պատճառելու համար, ուրիշ բան նկարագրեմ։ Դուք պատկերացնում եք, որ հանկարծ այսօր ուժեղ Հայաստան խմբակցությունը գար, նախ մի հատ ասեր, դե հիմա մարդ հա, ոչինչ, լավ, ներողություն ենք խնդրում, բայց կա շարունակությունը սցենարի։ Պատկերացնում եք, որ հանկարծ գային այն որոշմանը եւ այդ մարդը ընդուներ, ինչը որ բացառում եմ իհարկե, ասեր, որ այս անպարկեշտն ու պարզ է, այս առաջին միջադեպն է, եթե երկրորդ, երրորդը լինի, այդ ժամանակ կարար այդ թեման հասունանար։ Բայց զուտ ֆոնի տեսանկյունից եմ հանրային, էլի, որ հանկարծ գար ու ասեր, ես ինձ սխալ եմ պահել, ես մանդատս վայր եմ դնում, հասկանում եք, ինչքան քաղաքական դիվիդենդ եւ ինչքան ռեյտինգ այս մարդիկ ոնց կբարձրանան, որ հա դա մեր համար որոշակի առումով նաև մարտահրավեր կլիներ, որտեվ հանրությունը կտեսներ, որ այն ինչ խոսվում է, դա ազնիվ է, դա անկեղծ է, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար է, այլ ոչ թե նրա համար է, որ գանք եւ ազգային ժողովի աշխատանքները փորձենք խաթարենք։ Այնուամենայնիվ, ես խոսքս ուղղում եմ շարքային սադրիչին։ Ինքը դեռ, ես դրան դեռ չեմ անդրադառնա, դրա ժամանակը դեռ կգա, այնուամենայնիվ, անկախ ամեն ինչից յուրաքանչյուր մարդ է պիտի որոշակի առումով շանս ունենա, էլի, երբ որ սխալ է գործում, այնուամենայնիվ, ես տենց ինձ այդ տեսանկյունից մի քիչ ավելի բան եմ, ոնց որ համարում։ Շանս տանք մարդուն, մարդ ես, էլի, մեկ է տեսած, չնայած մասնավորապես սակրավորների մասով ոնց որ թե մենք տեսանք, որ չի աշխատում, գոյություն չունի, տարական բարեկրթություն է, էլի, բայց գոյություն չունի դա, էլի, շարքային սադրիչի մոտ։ Եվ ինչն եմ ուզում ասեմ իրեն, ես կարծում եմ, այնուամենայնիվ, եւ շատ ուղիղ եմ ասում, անկախ ամեն ինչից պետք է խելքը գլուխը հավաքի, հասկանա որտեղ է գտնվում, հասկանա ինչի համար է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ինքը այնուամենայնիվ թմի շրջանակում գործուղվել ազգային ժողով, մի քիչ իրա այդ թվում զոր տա դերասանական անտաղանդին եւ գա այնուամենայնիվ կանգնի այս ամբիոնի մոտ եւ ասի. հարգելի գործընկերներ, հա, մեր անունը կարա էլի չմատնանշի, կարա էլի ասի Ուժեղ Հայաստան խմբակցության հարգելի անդամներ, Հայաստան խմբակցության հարգելի անդամներ, մենք դրանից չենք նեղվում, որ չի մատնանշում, որովհետեւ իրականում մեզ համար էլ է հասկանալի, որ տվյալ անձին, կներեք, ռուսերեն պիտի ասեմ, что в лоб, что по лбу։ Տեղում չի իսկականից, вообще գոյություն չունի։ Տրամաբանություն եմ ուզում հասկանամ, էլի ինչին է ինքը նպաստում, բայց էլի եմ ասում, ես իմ մեջ դեռ հնարավորություն եմ մի քիչ ակնկալում, որ մեր գործընկերները այնուամենայնիվ, ստեղ ձեր մասին է խոսքը, դուք պետք է ցույց տաք, որ դուք ձեր միտումներում անկեղծ եւ ազնիվ եք եղել։ Այնուամենայնիվ ազգային ժողովի մաղթում եմ, որպեսզի մենք շարունակենք մեր աշխատանքները, ի սկզբանե մեր որդեգրած այն ոճով, որը որ շարունակում ենք, որովհետև կրկնվեմ, ստեղ խոսքը նրա մասին չի, Նարեկ Կարապետյանը լավը կլինի, թե Վիլեն Գաբրիելյանը լավը կլինի այս ամբիոնի մոտից, թե այս դահլիճում, թե ստեղից դուրս կամերաների առջև։